Kim ağrı mısın? Al sardarı. Kosar koptu. Peki daha da fazla kosar mı bu tabi ki? İlk önce bekası selu ağrar ki, varsa ağrar kum, sadece bir ağrın kosar koptu. Çarşı. Artarı burdun, bançunayın. Oturak işte ağrıcı, neli artar çeş. Sıraysam, ağrıcam bakam, kansistim olur, mangamantarın ağrılarsa. Բայց մի քանի ճշգրտող հարցերով ուղղակի որոշ հանգամանքներ բազեն, որ հետո երկարտները մեկնաբանության տեղի չմնան։ Այդ դուք ասացիք ձեր ցուցմունքում, որ ձեզ տեղեկացրել են, որ ՊՎՑ աշխատակիցների կողմից վարկագից կա որոշակի ներխուժում, արտասի ուստուգումներ, պաշի նման բող տարել, և դա պայմանավորված է լինում, որոշակի պայմանավորում են որոշակի գործողություններ չանելու հետ, այսինքն օրինակ առաջարկա լինում փոխել գնման ընթացակարգ, առաջարկը չեն ընդունում, հետագայում տպավորությունը, որ դրանց նստուգում ասացում։ Այդ ագրեսիվ վարքագիծը կամ միտումը դուք անձամբ տեսել եք, թե ձեզ զեկուցվել է և դու ածանցյալ։ Միանշանակ ինքը անձամբ չի տեսել, պարզապես։ Այդ դեպքում արգելի վկա, ես ուզում եմ դալիսեմ, որ մյուս հարցը ձևակերպեմ։ Հա, գիտեք որ ինքը չի։ Ես անձամբ չեմ տեսել, բայց վերջացիք թե պատասխանում։ Լավ, լսեմ պատասխանը։ Չէ, կարող եք շարունակել, նրան կարծես պատասխանը։ Ես գնամ, դուք իրար հետ խոսեք, կարող եք շարունակել, թե չէ։ Դորոսյան, այսպես ասեմ, ինքը հարցը տալիս է, ես պետք է որոշեմ այդ հարցը, որը ձեզ տրվում է, դուք պետք է այդ հարցին պատասխանեք, թե ոչ։ Քանի որ պարոն Սարդարյան այդ հարցը երանգով տվեց, ասաց, դուք տեսել եք, թե լսել եք, իսկ ձեր ելույթից, ցուցմունքից և գործինություններից այն, որ դուք չեք կարող տեսնել։ Եթե այնտեղ տեսախցիկ չունենայիք, այդ մասին էլ տվյալ չկա։ Դրա համար ես հարգելի պարոն Սարդարյանին ասելիք կա այդ մասը։ Ունի մեջ, որ ինքը հարց է այդպես չի։ Ես ուղղակի ուզում եմ հղում անեմ դաներից մեկը ցուցմունքին։ Եթե հարցը կտնել են, կարող եք Վիկտոր Ուսանողի իրավաբանի կանցում բավարար չափով իդենտիֆիկացրեցի, որ տղաներ ազգանը չեմ հիշում։ Աղջիկ էր։ Աղջիկ էր։ Մարի էր անունը։ Մարի դեր շնորհակալություն արդեն դատան, որը ապելի ու կատարանում ներկայացնում էր այդ վարքագիծը մեզ բոլորիս, և այնտեղ քանակությունն էր շեշտում, որ քանի հոգով են եկել ստուգման առանձին սենյակ են պահանջել, փաստաթղթեր են պահանջել, բացատրություններ են ուզել, որ գրեն, պահանջել են, որ իրանց ձեռքով գրեն, և որպես գագաթնակետ, ասենք անթույլատրելի վարքագծի, բերում են այն, որ ՊՎՑ աշխատակիցների խմբում մեկը հենց իրանց հետ է դաց Գրիգոր Ուսանողի այդ սենյակում հենց ՊՎՑ աշխատակիցների համար սուրճ է դրել։ Այսինքն ՊՎՑ աշխատակիցների խմբում եղել է մի անձ, որը ստուգման ժամանակ այդ փաստաթղթերի ուսումնասիրողների անընդհատ մատակարարել է սուրճ։ Ես դժվարացում գալու եմ, ներկայացրել է որպես հանգամանք, որը կասկած չկա, որ վարկագիծը եղել է անթույլատրելի և այսպես ասած քուլիգանական երանգները չէ։ Այդ ձեր կարծիքով, օրինակ այդ հանգամանքը ինքնին որոշակի ագրեսիվություն կամ որոշակի անթույլատրելիություն իր մեջ պարունակում է։ Իսկ սուրճ դնելը։ Այո, որ իրաց դնում է դա, հանց որը սուրճ արվել։ Թույլ տվեք պատասխանել։ Չէ, պարոն, որտեղ չեմ տալիս, դուք այսպես ասեք, մի ժամ լսես է արգելի։ Համ Սարդարյան, հարց ձայնադրությունը չի, հարցը թե Թորոսյանը ինչ տեղեկություն կարող է մեզ տրամադրել։ Այսինքն իրան զեկուցվել է, որ նրանք ըստ իր անկալման, իր հայտնած տեղեկությունների ագրեսիվ վարքագծ են դրսևորել, պատժիչ գործողություն են իրականացրել, գալով իրանց պահանջը չկատարելուց հետո։ Հիմա դուք բերում եք մի դրվակ, ասում եք ձեզ զեկուցվել է, որ իրանք, չգիտեմ, սուրճ իրանց պատրաստելը դուք գնահատել եք որպես ասիչ։ Կոնտեքստից պետք չի կտրել, դուք հարցը շատ լավ ասացիք։ Կարող եք ասել ձեզ ինչա զեկուցվել, այսպես, որ ինչը դուք գնահատել եք այդպես։ Շնորհակալություն, արգելի դատարան, ես ուզում եմ անդրադառնալ այս հանգամանքին, որտեղ շատ կարևոր եմ համարում այս գործը։
գործի մեջ առնվազն իմ համար դա է ելա մեծ տրիգեր գրգռիչ գործոն գործողություններ անելու ինչու որտեվ ես դնելով առողջապահության նախարար ու առնվազն ես գործի մեջ երկու բժշկական կենտրոնների տնօրենների հետ մշտական կապ ունեցող անձ գիտեմ թե իրենք որ դեպքերում են ինձ անհանգստացնում ուղիղ զանգով եւ ես գիտեմ, ասենք Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենը հիմնականում էլի հաղորդագրություններով եմ շփվում, շատ հազվադեպ, եւ եթե ինձ ինքը զանգում է, ես միանգամից հասկանում եմ, որ ինչ որ բան այն չի։ Կարա դա լինել ոչ սրա չկապված բան, ասենք, չգիտեմ, ինչ որ նա վթար բան։ Աշխատանքի բերումով հասկացել եք, որ այդ անձը ձեզ ծայրային դեպքում է զանգում։ Այո, եւ ես վերցնելով այդ հեռախոսային խոսակցությունը, սկսի պատասխանելով, լսել եմ այդ զեկույցը իմ աշխատակցի կողմից, որ դա սովորական ստուգում չի, ինչ որ սովորաբար իրանց մոտ լինում է բազմաթիվ այլ այդ թվում քրեական իշխանությունների ժամանակ այդ թվում չէ քրեական հետապնդման այլ մարմինների կողմից, որոնք էլի ասենք օրինակ մենք քրեական գործեր ենք ունեցել այդ բժշկական կենտրոնում, հարյուրավոր պատմագրեր են ուսումնասիրվել եւ այլն եւ այլն, դա գիտեմ սովորաբար ստուգումը ոնց է տեղում, իրաց համար դա եղելա դրանից հետո թե առաջ, չէ առաջ, այսինքն իրանք փորձ ունեցել են ստուգող մարմինների հետ շփվելու եւ սա եղել է արտասովոր ագրեսիվ իրենց գնահատմամբ։ Խոսքը դրա մասին է։ Նույնը Թոքաբանության ազգային կենտրոնի տնօրենի կաբինետ մոտավորապես էլի տնօրենի բնութագրմամբ ներխուժելու, երբ որ այնտեղ քննարկում ա եղել, մտել են ասել են՝ բոլորը դուս եկեք, մենք խոսալու բան ունենք տնօրենի հետ։ Այս իշտեղից ենք։ Ոնց որ մենք մեզ գա հիմա դահլիճից անում։ Մնում ա մենակ բանը դիմակները դնանք։ Մենք քարտենք խախտում։ Ես հերավորությունը հաստատ պահպանում եմ բոլորից դու։ Խախտում ենք, բայց երևի մեզ չեն դրա համար դատի էլի։ Դե դատերը հաստատ չեն դրակի։ Դատողը։ Անթորս, հավանական է։ Միհաշտ օրակալություն ամեն դեպքում այդ կարևոր բան ասեցի, որ տնօրենները եզակի դեպքում են անհանգստացնում։ Այստեղ տնօրեններն էլ անմիջական գործողությունների մասնակից չեն, նախկին ծուսումներից են կիմացը, նրանց նույնպես զեկուցվել են։ Այսինքն, այստեղ կարա ըստ էության ամեն դեպքում այդ զեկուցման ընթացքում սուբյեկտիվ գործոն լինել, պայմանավորված չլինել, օրինակ, չգիտեմ, շահով կամ ուղղակի աշխատակիցները իրար մեջ լարվածություն առաջանա, հոգեբանական ճնշվածություն առաջանա ներքին անձնական հարկանիշներով պայմանավորված, ու այս զեկուցումը դինա ոչ օբյեկտիվ։ Դուք դա հնարավոր համարում եք։ Պատասխանեմ հարգելի պատասխանը առարկեմ նոր էլ։ Հարգելի դատարան, ըստ էության ցուցմունքներից ցուցմունքները հարցի տեսքով ճիշտ չի ներկայացում, որտեղ այդ բժշկական կենտրոնի տնօրենները ամիջականորեն ներգրաված են եղել գործընթացին։ Կարամ եւ Արման Օվակիմյանի եւ Վահագն Մկրտչյանի ցուցմունքներից նրանք ամիջականորեն շփվել են նաեւ։ Դուք ճիշտ եք անում, առարկում եք, բայց ես հարց չեմ անում։ Դա հարցը հանեք չանեք, ուղղակի հարցը սխալ է տրվում, հարգելի դատարան։ Ես ընդունում եմ, որ դուք ճիշտ եք, բայց պարոն Սարդարյանի այդ հարց տալու ոչն այդպես է, լի այդ բոլոր հարցերը կարող է ուղիղ պատասխանելով միանգամից ասեմ, որ չի բացառվում նման բան, բայց նորից շարունակելով, որ դա առաջի ստուգումը չի եղել եւ իրանք այնպես չի, որ կյանքում առաջի անգամ պետք է ստուգող տեսնեն ու դողային այդ ստուգումներից ու իրանք վարկագիծը գնահատային, որ ես ինչ են անում մեր հետ, այդպիսի ձևակերպում տային, որը կհասներ ինձ։ Եվ ես վստահելով իմ նշանակած տնօրենների երկու եւ նաեւ վստահելով, որ իրենք լավ են իրենց գործը։ Տնօրենների դուք եք նշանակել, դա էլ ասիք, էլի։ Անձամ։ Այսինքն երբ փոխաբանությունը երբ ցույց դնում։ Այո։ Այո։ Վստահելով իրենց ամբողջությամբ, ունենալով իրենց այդ աշխատանքի փորձառություն ամիսների առնվազն այդ պայտրությամբ, հետագայում է նաև չսխալվելով դրանում հետագայում ինչքան որ աշխատել։ Այո։ Իրանց զեկույցը ընդունել եմ հավաստի, ինչից հետո է գործողությունը իրականացրել։ Այսինքն տնօրենները հարգելի դատարան, ամեն դեպքում առողջության ես բանալիան ցուցմունք հատ եք դիտորդի սարորիչի տնօրենը, որ իրեն հանդիպելուց հետո գնացել աշխատակիցների մոտ ստուգում իրականացնել, ասենք ստուգման գործընթացին ինքը անմիջական մասնակից չի եղել, եւ դա կարող է ստուգել, որ դիտարկել։ Չեք դրեք ինձ ու չկանգնել։ Եվ իմ հարցադրումը ես որ տալիս եմ բկամերի ցուցմունքների վրա ռոմանը, նույն այդ հարգաշան տնօրենի, որը ներկայացրեց, բայց այդ ստուգմանը ինքը անձամբ մասնակից չի եղել։ Սա դուք
ոչ շահագրգռված տեսակետից տվեցի հարցնդումը, այդ կան դուք ասում եք, որ տնօրեններին վստահ եք։ Իսկ հնարավոր է, որ այդ վստահ եք տնօրեններին, բժիշկները, որոնք զեկուցում են, ունեն այն որոշակի շահագրգռվածություն այն ընկերությունների կողմից, որոնք ունեցել են դոմինանտ դերը տարիներ շարունակ, և ասենք կարող են տեսականորեն բժիշկների տարբեր ձևաչափերով շահագրգռել։ Այսինքն կան էլ ներքնողակներում դիմել նաև որոշակի շահագրգռվածություն, որը դուք չտեսնեք։ Դա գիտեք պատասխանը։ Ինքները հասկանում, որ իր պատասխանելունը չի, շատ լավ է հասկանում, այդ վտան ընկալում է, որ այդ հարցը, որ տալիս է, ինքը տեսական հարց է, ինքը հասցեատերը չի, բայց քանի որ մեր վկան ամեն ինչ շատ լավ է հասկանում, ես ուզում եմ, որ ինքը պատասխանում է։ Հարգելի դատարան, շնորհակալություն, հիպոթետիկ հնարավոր է ամեն ինչ, բայց առաջինը կարծում եմ դրա վերաբերյալ պետք է փաստական հանգամանքներ ունենալ, մեկ։ Երկրորդը, ես էլի ոլորտից լինելով և նաև ոլորտի պատասխանատու լինելով բժիշկների կողմից և ոչ մեկ բժշկական կենտրոնի, խոսքը նաև մի քանի բժշկական կենտրոնին հավերաբերում, մի շահագրգռվածություն կարող եմ տեսնել, դա իրենց պացիենտների առողջությունն է, որտեղ իրենք միտված են ու աշխատում են դրա համար, այսինքն իրենք բացի իրանց պացիենտներին պատշաճ ծառայություններ մարդուցելուց ուրիշ շահագրգռվածության ըստ էության պետք է չունենային։ Եթե որևէ մեկը դրանից դուրս այս շահագրգռվածությունն ունի, ես կարծում եմ դա պետք է այս կամ այն կերպ հիմնավորվի, եթե չի հիմնավորվի, ապա տենց հիպոթետիկ հարցերը կարծում եմ էական չեն։ Քանի հակառակ ապացուցված քանի հակառակ ապացուցված չի, այո։ Սարդել են այլ հարց, այլ բնույթի հարցը։ Հարգելի վկայ, ես կարևոր բան, որը նույնպես հետելի ու պետք է կապեմ հետը հարցերով։ Հայդուք ասացիք, որ դուք ունեիք ժիշկների ծեկած տեղեկություն, միջականորեն միշտ կարողացին կողմում ենք, որ դիալիզի շուկայում այն ընկերությունները, որոնք աշխատում են առողջության համար որոշակի երաշխիքներ են պահանակում, և նոր ընկերությունների ներգրավումը այս գործընթացին կարող է որոշակի ռիսկեր պահանակել առողջության համար։ Այսօր ձեր ցուցումը ճիշտ եմ ասացել։ Պատասխանեմ, Հարգելի դոկտոր։ Եթե խոսքը վերաբերում է նոր ընկերությունից, նորից կրկնեցի, որ եթե գինը ֆինանսատնտեսական ցուցանիշներն են, կարևոր է գինելը, կարևոր է, բայց պետք է այդ ամեն ինչը տեղի ունենալ ոչ ի վնաս պացիենտների առողջության, և այդ առողջության վնասակարության գնահատականը ես չէ, որ պետք է տայի, որտեղ առաջինը ոչ դրան մեր մասնագետն եմ, ոչ էլ ես եմ անմիջապես պացիենտներին ուժում, դա ինձ էլի կրկին միջնորդավորված հասած անմիջական բուժող բժիշկների գնումների մասնագետների կարծիքն է։ Այսինքն գնման գործընթացում առաջարկվող փոփոխություններին էլ վերաբերում հարցս, որ այդ փոփոխություններ են առաջարկվում և դրանց վերաբերյալ ձեզ եկել է տեղեկություն, որ այս փոփոխությունները որոշակի ռիսկեր են պահանջում առողջության համար, ճիշտ եմ ասում։ Եվ ոչ միայն առողջության, ես նորից նշեցի, նաև այս սարքերի ընդհանրապես այդ ոլորտում գործող կոնկրետ այս դեպքում Ֆրեզեն ընկերության կողմից ապագայում այս սարքերի սպասարկման համար ուրիշ տեղերում էլ ուրիշ սարքերի կարող լինել, հիմա այս դեպքն է պարզապես քննարկվում։ Այսինքն դա ընդհանուր մտահոգություն է, կոնկրետ մասնավոր դեպքով չի պայմանավորված մտահոգությունը, թե ընդհանրացնեմ։ Շատ ճիշտ, և տեղյակ եք, որ հետագայում ամեն դեպքում այս փոփոխությունները կյանքի են ունեցել, այսինքն գնման գործընթացի այդ տարբերակը, որը որ ձեզ զեկուցվել է, որ սա առողջության համար լավ է և պետք չի փոխել, այնուամենայնիվ հետագայում արդեն փոփոխվել է։ Մենք ունենք նաև հաստատություններ, գիտեմ կարող ենք ներկայացնել ծանոթանալ, դա տեղյակ չէ։ Պատասխանեմ, մասնապես կոնկրետ տեղյակ չեմ, բայց չեմ բացառում, որ տեղի ունեցած լինա և դրանով մրցույթներ շահածն են և այլն, բայց անձանց, պետական պաշտոն զբաղեցնող անձանց իրանց իսկ տնտեսական շահերի համար այդ փոփոխությունները անելը այնուամենայնիվ իմ համար ընդունելի չի եղել, ինչի համար ես այդ նամակը գրել եմ ԱԱՑ-ին և նաև խոսակցություններ եմ ունեցել, այսինքն ես չեմ կարծում, որ մեկը
մյուսին արդարացնում է, այսպես ասեմ։ Նշում եմ քաղաքի բանը փոսեմ, եթե կա շահագրգռված դրվածություն դա արդեն այլ պատկերը, խոսքը դրա մասին չի։ Իմ հարցադրումը վերաբերում էր նրան, որ այդ փոփոխությունը եթե տեղի ունեցավ, այդ հնարավոր է, որ հետագայում զեկուցումները փոփոխվել են, այսինքն դիրքորոշումը փոխվել, նույն հարցը ուսումնասիրել են մասնագետները, եւ տեսել են, որ չէ, այս փոփոխությունը փաստորեն առողջության հանձնարարների հաստատելը ինքը չի։ Ինչպեսից ես չեմ բացառում, որ կարող է այդպես լինի։ Հիմա դուք ասում եք, եթե փոփոխությունը տեսական հարց է դարձել, եթե ամեն դեպքում այդ ՊՎԾ-ի առաջարկին համապատասխան հետագայում առողջապահության նախարարության թույլտվությամբ իրականացվելա բժշկական կենտրոններում փոփոխություն։ Եվ այս գործը լրիվ անկա։ Մենք մեր գործունեության ընթացքում կարող ենք դա ինքնուրույն արձանագրել, որ երբ որ ձեզ զեկուցվել է, որ առողջության համար վտանգ կա, այդտեղ բավարարչապով խնդրին խորացած չեն եղել, եւ հետագա ուսումնասիրության պատմել է, որ այդ խնդիր առողջության համար չկա։ Ես չեմ թողում կամ պատասխանես հարցին, դա մենք պետք է գնահատենք, էլի ոչ թե վկան մեզ հայտնի, իրենք ճիշտ են այն ժամանակ զեկուցել, եթե հետո փոխվել է, թե չէ։ Լավ, ես մեկ անգամ թույլ տվեք վերաձևակերպել։ Էությունը դա է, կարողանալը։ Սա ձեր ձեզ այդ զեկուցած անձանց մասնագիտական դիտելիքները եւ այդ բանի իրաց այդ համոզմունքը, որ ձեզ փոխանցել է, ցույց է տալիս, որ բավարարչապես հիմնավորված չի եղել։ Եթե այդ ժամանակ ձեզ այդքան համոզված զեկուցել են, որ սա առողջության համար վտանգ է, ու որը ժամանակ հետո այդ փոփոխությունը եղել է, այսինքն բավարար հիմք չեն ունեցել նման զեկուցել։ Կարելի պատասխան։ Տեսեք, մենք այս հարցը պետք է համակցության մեջ դիտարկենք, ոչ թե միայն կոնկրետ տեխնիկական պարամետրերի փոփոխության մասով, որոնք միգուցե եւ վերջում շատ էլ լավն են եղել, կոպիտ ասած, ըստ ձեր նկարագրության, հետո վերել են դաշտի առողջացման, գները էժանացման եւ նաեւ տենց մրցույթները շարվել։ Այստեղ համակցությունը նրանում է կանոն, որ դա արվել է այդ գործի հետ ուղղակիորեն կապ չունեցող, այսինքն այն իմաստով, որ մասնագետները չեն ալի, դա փորձել, օրինակ բժշկական կենտրոնի անձնակազմը գար ասել, գիտեք, մի հատ սենց լավ բան էլ կա, էժանա, եկեք առնենք, որի մասին ես կարողով աշի չի մանայել։ Այս ամեն ինչը եղել է ՊՎԾ աշխատակիցների կողմից միջամտության համատեքստում։ Իսկ եթե այդ միջամտությունը չլներ, մենք հենց հիմա հարյուրավոր, եթե ոչ հազարավոր գնումներ ենք ունենում, ամեն օր փոխվող պարամետրերով, տեխնիկական բնութագրերով, գիտությունն անոր բան հայտնաբերում, մի սարք սկսում է կամ մի պարագա մեկ ուրիշ ընկերություն արտադրել ավելի էժան նյութով կամ ավելի էժան աշխատուժով երկրում, եւ ես դրա մասին չեմ իմանում, ոչ մի նախարար չի իմանում։ Մենք այս գործով սկսել ենք զբաղվել մի պատճառով, որ այդ ամեն ինչի մեջ միտում ենք տեսել ու փորձել ենք, խնդրել ենք մեր մյուս գերատեսչությանը միտումը պարզաբանել, եւ եթե հնարավոր է ասեցնել, որ մեզ չդրթեն փոխել մի բան, որը այդ պահին պոտենցիալ կարա վտանգներկայացնի, կարա եւ չներկայացնի, բայց մեր գնահատմամբ այդ պահին ինձ հասած տեղեկություններով ներկայացրել է առողջության եւ նաեւ հետագայում սարքերի սպասարկման համար այդ միջամտությունից խուսափելու համար, թե հետագայում դա փոխվել է, վտանգ չի ներկայացրել եւ այլն, ես մեն ուրախ եմ, որ վտանգ չի ներկայացրել ու մենք ասենք ֆինանսական տնտեսումներ ենք ունեցել շուկայում, ասում եմ, ինչպես կարա ամեն օր ցանկացած այլ բժշկական պարագայի հետ տեղի ունենա։ Եվ եթե մենք այդ հարցը առանձին ենք դիտարկում, դրա մեջ կարող է ոչ մի վատ բան չկա։ Բայց այդ դեպքում հարցը ցակում, ինչի հազարավոր այլ անուն ապրանքների մասով ՊՎԾ նույն աշխատակիցների կողմից նման հարցադրումներ չեն արվել։ Եկեք սրտի ստենտերի տեխնիկական պարամետրը չնայած եղել է այնտեղ, որ Մարաշ բժշկական կենտրոնի տնօրենի հետ բանավոր խոսակցություն ա եղել, եթե չեմ սխալվում, շպրիցների եւ այլն։ Ինչ ուսմունքում կա ամեն դեպքում, ես այդ բանավոր եմ իմացել։ Այսինքն, եթե այդ կոմպոնենտը հանում ենք, դա շատ դրական բնական process է, բայց նաեւ այդտեղ հարց ա ցակում, բայց այդ դեպքում ինչի ուրիշ, այնպես ավելի լայնածավալ գործ չի արվել, այդ պարամետրերը բոլոր բժշկական լայնածավալ չի դես։ Դեսի մի հատ շատ նեղ ոլորտ է, որտեղ հավանաբար գործով անող անձինով մեկն է։ Չէ, հանրապետությունով մեկը, բայց մենք 3 միլիոն բնակիչ ունենք, ու պացիենտ ունենք, պոտենցիալ ընդհանրապես 1000 հոգի։ Այդ
Այսինքն մեր 3 միլիոն բնակչից 1000 հոգի է դիալիզի պարագաներից օգտվում։ Ես երկրորդ անգամ այս ձայնը գալի հեռախոսի, ես առաջի անգամ չխոսեցի, ինձ թվաց էլ երկրորդը չի գա, ոտքի կաննեք։ Ով ունն է, մի արեք էլի։ Ինչ ես ասել, ձերը չգիտեմ ոնց բացել։ Գնա տես ոնց ես անում։ Ինչ ես ասել, ինչ ես ասել։ Իրանք մասնագետ են դարձել այս մարդիկ։ Շարունակի։ Իմաստը միտում, կար է ձայնի։ Չկար, չէ ոնց, շարունակ։ Իստը երկարացիք է։ Իստը երկարացիք է։ Անդորս եմ այդ ասիցիք, որ Պանասանասյան եմ խոսակցում եք ունեցել այդ ավտոկլավի հերկապված սերտիպիկատների հարցով և այդ խոսակցության ժամանակ ոնց որ զանգի իմաստը բովանդակությունը ճիշտ եմ հասկացել, որ դուք ուզում էիք հասկանալ այդ ձեր ՊՎՑ աշխատակիցները տեղյակ են հաղթած ընկերությունից, այդ ընկերության փաստաթղթերը նորմալ են, թե ոչ, սա է որն է։ Ոչ թե տեղյակ են, այլ քանի որ իրանք անմիջականորեն հետաքրքրված են եղել մրցույթով, ես կապող հողակ ունենալով պարոն Սանասարյանին զանգել եմ, ոչ թե ի պաշտոնե ՊՎՑ ղեկավարին, որին ասում եմ, սենց մրցույթ կա, ՊՎՑ աշխատողները, որպես ՊՎՑ աշխատող ընդհանրապես մրցույթները մոնիտորինգ անող այդ մասով եմ զանգել, այլ քանի որ կապող ղեկավարը պարզապես փորձել եմ պարզել, քանի որ ինչպես դեռ նշեցին, այնտեղ գինը ավելի ուժեղ է եղել եւ այլն, որպեսզի կոպիտ ասած ոնց որ հանգուցալուծեմ, ասենք այդ գնումը փակենք, կապող ուղակ ասելով ինչ նկատի ունեք, որ դուք Սանասարյանին ընդհանրապես չճանաչեիք, ինքը լինել ՊՎՑ-ի ղեկավարը, դուք էլ լինեիք, դուք էլ առողջապահության նախարար, ազդակը ստանայիք, որ ՊՎՑ-ի աշխատակիցները կարծես թե շահագրգռվածություն ունեին, դուք կզանգեիք ՊՎՑ-ի ղեկավարին, ասեք, գիտեք ինչ կա, բարև ձեզ, ես առողջապահության նախարարն եմ, ոնց որ թե այսպիսի ազդակա, թե ձեր ընկերական ինչ հարաբերությունները նպաստելա, որ դուք այդ քայլին դիմեք, ես դա եմ ուզում հասկանալ։ Մարգարիտան, ոնց որ թե վկան այդ փուլում շահագրգռվածության փոխարեն հետաքրքրություն բառը օգտագործեց, ճիշտ եմ հասկացել, ասենք որ հետաքրքրված են։ Հա, հետաքրքրված, ներերություն, ես էլ եմ հետաքրքրվում, հետագայում եմ։ Իմ ամբողջ ասացի կոնտեքստը դրանում է պատասխանում, եթե իմ ու Սանասարյանի լավ աշխատանքային հարաբերությունները չեն, ես միգուցե չզանգեի իրան այդ հարցով։ Այսինքն, այդ ցանգը ավելի շատ ոչ ի պաշտոնական է եղել, քան ի պաշտոնական։ Հասկացա, դուք եթե իրեն չճանաչեք, հարաբերություն չունենաք, չեք զանգի, բայց զանգը ի պաշտոն է եղել, այսպես թե այնպես, քանի որ դուք երկուսդ էլ պաշտոնատար անձինք եք և ամեն մեկը ձեր գործառույթն եք իրականացրել։ Այո, բայց կոնկրետ այս դրվագով այլ է։ Հասկացա, ինչ որ քննարկում էր ես դերցում։ Այսինքն այդ փուլում տեղեկություն եք ստանում, որ ՊՎՑ-ի աշխատակիցները տեղյակ են այս ընկերությունից։ Հետաքրքրություն ունի։ Բայց շահագրգռվածության մասին դեռևս դուք տեղեկություն չեք ունեցել այդ փուլում։ Չէ, ես նույնիսկ նշեցի, որ այդ պահին ընկերության անունն էլ ֆիքսված չեղել, այդ հետագայում էլի հետադարձ ուժով հասկացել են։ Երբ որ դուք չաջողվում եք, ես էլ ես օրինակ։ Գիտեմ, Կարեն Մխիթարյանն է փորձած, այդ բառը ինքն է օգտագործում, ես էլ իրանից եմ սովորել, շարունակի ասում։ Ագերյոք, այսինքն այդ զանգը ստեղծեն լարված զանգ չի եղել, էլի տեղեկատվական զանգ է եղել, ու պան Սանասյանը ճշտումից հետո ոնց որ ասել է նորմալ է, ինձ ասցին, որ նորմալ։ Կարեք պան Սանասյանի մոտ ստեղծեն այդ փոսակցումը քիչ ֆիքսվեր հիշողության։ Առակում եմ Մարգելդատանի, ոնց կաղաբուկան հատսխանի իշնում մեկ այլ անձի հիշողության մեջ։ Սանասարյան, Սարդարյանը հստակ գիտի, որ վկան պատասխանի է կարծան։ Կարող էր ֆիքսվել Սանասարյանի մեջ այդ զանգը կամ չֆիքսվել։ Մարդու ֆիզիոլոգիան հաշվի առնելով կարար չֆիքսվել, կարար ես ֆիքսվել։ Որպես բժիշկ եք հարցը կարեք պաստորը։ Այդ ժամանակավացում ասիք նաև ընկերներ են գերել։ Դուք այդ տարաբնույթ զանգեր ունեցել եք, թե ոչ, ասենք տարբեր հարցերով որպես հաճախ զանգվել եք, այսինքն ոչ միայն զանգվել, հանդիպել, այլ եւ աշխատում, աշխատանքի
բերումով, բայց մինչև աշխատանքներ ենք հարաբերվել, այսինքն դա միայն աշխատանքով չի պայմանավորվել, ծառայել մեր հարաբերությունը։ Այսինքն նաև ձեր հարաբերությունների մեջ ինչ-որ եզակի զանգ չի եղել։ Ընդերից զանգ է եղել ու ոչ ճիշտ եք բնութագրում։ Շնորհակալություն։ Եվ ասացիք, որ հետագայում ամեն դեպքում Զորաշեն անունը ձեր կողմից օգտագործվել է խոսակցությունների մեջ, արդեն երկու ևել է լարվածություն, այդ կարողա՞ք առաջին անգամ Զորաշենը հենց գրագրության մեջ օգտագործած լինել, որը կա Messenger հանդերձություն։ Ախոսք նրա մասին, թե արդյոք ես հեռախոսով Զորաշենի անունը ասել եմ, թե չէ։ Առաջին խոսակցություն, առաջին Զորաշեն արձակցրել եղած լինի օրինակ Messenger-ով, հետո մի հատ հեռախոսով ասացել եք, բայց Messenger-ով առաջին անգամ օգտագործած եք Զորաշեն։ Հեռախոսով Զորաշեն կամ Զորաշեն ՍՊ, Զորաշեն պետքա որ օգտագործած լինեմ, օգտագործել եմ, բայց հետո բանով Messenger-ով նորից դրա մասին խոսք ա եղել եւ ես կարամ հիմնավորեմ ինչի եմ սկսել օգտագործել այդ բառը, որտեվ երբ որ խնդիրը արդեն բարձացվել ա ու ինձ ասվել ա որ այս ՍՊ-ն ա որ փոխկապակցված այս մարդկանց հետ, ես արդեն իմանալով սկսել եմ օգտագործել։ Մինչեւ այդ ես պարզապես այդ նախորդ որ ասացիք ավելի շատ հետաքրքրություն ա եղել այդ ժամանակ, մենք անունը չեմ էլ ֆիքսել։ Ժամանակագրական կարաչ ասեք, այդ երբ լարվածություն առաջացավ։ Լարվածություն բառը մի քիչ չգիտեմ ինչքանով է անհանգստությունը ձեր մոտ։ Չէ, երբ որ ինձ ասում են, որ սենց process կա, Գրիգոր, դա 2019 թվականի կամ հունվար կամ փետրվար ամիսն ավելի ման օրը չեմ կարող հիշեմ, դա երբ ա եղել, ոչ էլ զանգի օրը, բայց շատ կարճ ժամանակահատված ա եղել, այդ բաները իրար հաջորդել ա, եթե այն ժամանակ ցուցումներից մեջ գրել եմ օրերը, ուրեմն այդ օրերին ա նա 2 համարը 3 տարի անցել է 2.5 տարի առնվազն։ Եվ այսինքն որ Զորաշեն անունը օգտագործելուց հետո պարոն Սանասարյանը գրել ասել է գրել է որ չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց հետագայում նաև ասել է որ մրցակցության հարցը քննարկելուց ասել է որ 17% ծածկ ունեցող ընկերությունը կերպ մտածում աշխարհում 17% ծածկում է կերպ մտածել հարավցանը։ Այո, այս առումով կարելի է նաև պարոն Սանասարյանը Զորաշեն անունը իր աշխատակիցներից լսած չլինելու պայմաններում հարցը զեկուցելուց նրան ներկայացված լինել, որ գիտեք ինչ այսօր մոնոպոլիա է, եւ այդ մոնոպոլիայի մեջ փորձում ամտնի մի ընկերություն, որը մի բազմաբավական դուրս ծավալ եւ էժան գինը առաջարկում, բայց այնպես է դերման գործընթացը կազմակերպված, որ չի կարող մտնի եւ գինը մնում է այդքան բարձր։ Կարող է, եթե կարճ։ Շնորհակալություն։ Բայց ես ներկա չեմ եղել այդ ամեն ինչ, ինչ կամ ինչ զարգանում, պարոն։